Հայաստանում միացյալ նահանգների դեսպանությունը և թումո ստեղծարար տեխնոլոգիաների կենտրոնը հայտարարել էին մրցույթ երիտասարդ վավերագրողների համար։ Մրցույթի արդյունքներն ամփոփվեցին հունիսի 20-ին և շնորվեց 3 մրցանակ 3 գլխավոր անվանակարգերում։ Լավագույն պատմություն անվանակարգում հաղթեց Արամ Կիրակոսյանի «Գեղեցիկ մարդիկ» ֆիլմը, լավագույն կինեմատոգրաֆիա անվանակարգում հաղթեց Ավետի Սավետիսյանի «Իմ տնից սկսվող հայրենիքը» և լավագույն ֆիլմ ճանաչվեց Մարինե և Սոնա Քոչարյանների «Ջիլիզիս ջիլիզ» ֆիլմը։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Մարինե և Սոնա Քոչարյաններին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք քույր եք։ Սա այն հարցն է, որ մշտական մեզ հետապնդում է, հա։ Բոլորը տալիս են, բայց ոչ, քույրեր չենք, պատահականություն է։ Մարինե, պատմեք ձեր ֆիլմի մասին, «Ջիլիզիս ջիլիզ», գնացել էիք գյուղ, նախ ինչպես ծնվեց այդ գաղափարը, ինչպես գտաք այդ գյուղը։ Ֆիլմի անվանումը ինչպես անցնել Ջիլիզիս Ջիլիզ, որովհետև անգլերենից է թարգմանաբար եղել, «How to cross from Ջիլիզ to Ջիլիզ»։ Միտքը Սոնայի մոտ էր առաջացել, որովհետև 2 տարի առաջ, երբ սովորում էր Վրաստանում, այցելել էր Ջիլիզ գյուղը, Ջիլիզա գյուղը, և ծանոթ էր այնտեղ տեղի ունեցող թեմային, հիմնական թեմային, դա սահմանի խնդիրն էր։ Սահմանի մասին Սոնան ավելի մանրամասն կպատմի, դրանից հետո ես կներկայացնեմ, թե հետո հետագայում ոնց ենք աշխատել։ Պատահաբար էիր այցելել այդ գյուղը։ Ինչպես Մարինեն ասաց, 2 տարի առաջ Վրաստանում էի սովորում, Վրաստանի Հանրային Կապերի ինստիտուտը կոչվում, ՋԻՊ-ը ավելի հայտնի մեզ, որպես վերջնական թեմա, դրագության ֆակուլտետում էի սովորում, որպես վերջնական տվյալ կուրսի վերջնական թեմա ընտրել էինք դա, ես եւ ընկերներիցս, մեր ընդհանուր ընկերներից մեկում, շնորհիվ մենք հետագայում ծանոթացանք Մարինեի հետ, ընտրեցինք թեման, տեղյակ էինք, որ կա ինչ-որ խնդիր հայ-վրացական սահմանին, հա, որքան էլ հետաքրքիր էր, որ գիտենք խնդրահարույց չի այնքան եւ այլն, փորփրեցինք թեման, գտանք, գիտենք, որ ընդհանրեն ինչ-որ հատված դեռ հստակ որոշված չի, բայց որ գյուղեր են տեղակայված եւ այլն, այդպես մանրամասը չգիտենք։ Հետո արդեն ուսումնասիրելով, հա, գնալով դեպքի այդ հատվածը, հա, գյուղերի, արդեն խնդիրներին ծանոթացանք, մարդկային պատմություններին, ու պատմությունները ավելի մարդկային դարձան, հա, ընդհանուր պատմությունը։ Ռեպորտաժը պատրաստվեց, բայց թեման պես չկարողացանք թողնել մի կողմ։ Անցյալ տարի, երբ Մարինեի հետ իմացանք Կոկադոկի դոկումենտալ ֆիլմերի սյուժեների զարգացման ծրագրի մասին, որոշեցինք այս նույն թեմայով դիմել ծրագրին, ու այդպես անցանք Վրաստանում մի քանի անգամ գնացինք, մասնակցեցինք տրեյնինգների տարբեր մասնագետների, հա, տարբեր երկրներից եկած մասնագետների միջոցով, այդպես կարողացանք ֆիլմի սյուժեն ավելի զարգացնել, ու հետագայում այս տարի, երբ Թումոն արդեն հայտարարեց նույն տիպի, հա, ծրագիր, որը նույնպես ենթադրում է տրեյնինգներ և վերջում արդեն միայն այդ մրցույթը, որի արդյունքում հաղթեցինք, նորից դիմեցինք նույն ծրագրով, ու արդեն ավելի գործնական քայլերի անցանք, սկսեցինք հենց նկարահանումներ անել։ Որն է սյուժեն ֆիլմի? Դե փաստորեն հասկացաք, որ 1 տարուց ավել աշխատել ենք սյուժեի վրա, ու գուցե հաջողության գրավականը հենց դա է, որովհետև շատ մասնագետների հետ ենք աշխատել։ Սյուժեն հետևյալն է, մենք ունենք ինֆորմացիա, հա, սահմանների մասին, բայց չունենք լավ հերոս, ու մի քանի անգամ գնում ենք գյուղ, ի դեպ այնքան էլ հեշտ չի գյուղ հասնելը, վերադառնալը, շատ ծախսատար է, շատ դժվար ճանապարհ է եւ այլն, բայց գնում ենք ուսումնասիրելու, հերոս գտնելու, շփվում ենք բոլորի հետ, թե տատիկների, պապիկների եւ այլն, բայց մի աղջիկ մի օր մեզ մոտեցավ, հենց ինքը մոտեցավ ու մեզ գտավ, հենց մեր հերոսը։ Լուսինեն եկավ մեզ մոտեցավ, ասաց, եկեք ձեզ տանեմ մեր գյուղը ցույց տամ եւ այլն, այդտեղից սկսվեց պատմությունը, մենք այդ ժամանակ այնքան էլ չգիտակցեցինք, որ դա է մեր հերոսը, ու մենք նաեւ ուզում էինք, որ մի քիչ կատակերգական բնույթ ունենա, որովհետեւ թեման չէինք ուզում ծանրացնել, ուզում էինք հումորի միջոցով այդ լուրջ պրոբլեմը հրամցնել, ու երեխաների միջոցով դա շատ լավ ստացվեց, որովհետև նկարում ենք Լուսինեին, իր եղբորը, իր ընկերներին, ու իրենց այդ լորեցունել հատուկ հումորով կարողացանք այդ սյուժեն այդպես դասավորել, և 15 րոպեների մեջ տեղավորեցինք և պրոբլեմը, և հումորը, և ամբողջ կոլորիտը պատմության։ Այդպես, պատմությունը հետևյալն է, Լուսինեն ու ցանկանում է անցնել սահմանը և գնալ իր տատիկներին տեսնել, որտեղ այդտեղ 3 հայաբնակ գյուղերն են, որոնց մի մասը հիմա մնացել է Վրաստանում, թեև
concret sahman, derevs chka, voch mi nshan ka, voch inch chka. Yev 1 kilometr heravorutyan vra gtnvogh harazatnerin martik chen karoghanum aitselel, vorovhetev petk e ktren 100 kilometr chanapar, antsnen orinakan chanaparov, en bolor en antsaketov vorov menk bolors enk antsnum, yev da bnakanabar tsaghsatar a, dzhvar a, bolore chen vor mekena unen yev aylen. Yev Lusnei hirazankner verchapes handipel ir tatikin, ir papikin, ir harazatnerin, voronk mnatsel en Vrastanum. U et ambogh ճանապարհորդությունը մենք կատարեցինք իր հետ միասին, անցանք այդ ճանապարհը իր եւ իր մայրիկի հետ միասին, ու այդ ամբողջ ոգևորությունը իր վառվռուն աչքերը, որ ինքը նայում է, օ, էս, վայ, մենք հասանք ստեղ, բայց մեր գյուղը ինչ մոտիկ է, մենք այսքան երկար եկանք, բայց մեր գյուղը ինչքան մոտիկ է, այդ ամբողջը մենք տեսանք ու ոչ միայն տեսանք, այլև նկարահանեցինք, ու հենց դա է ֆիլմում, մարդիկ տեսնում են ճանապարհորդությունը ու զարմանքը ու այն աբսուրդը, որ 1 կիլոմետր հեռավորությունը մի կիլոմետր հեռավորության փոխարեն մարդիկ ասում են 100 կիլոմետր, դա է մեր պատմությունը։ Երկուսդ էլ լրագրող եք, արդյոք բարդ էր այդ անցումը կինեմատոգրաֆիական լեզվին անցնելը, դոկումենտալ ֆիլմ է, բայց վերջ-վերջո ուրիշ մտածողություն է, ուրիշ մոտեցում է պահանջում։ Անձամբ ինձ համար, քանի որ նույն թեմայով ռեպորտաժը արդեն պատրաստ էր, դա չէր բավարարում ու հստակ պատկերացնում էի, որ սա հենց ֆիլմի թեմա է, ոչ թե ռեպորտաժի։ Այսինքն ռեպորտաժը արդեն հակար, մնում էր ֆիլմը, հերոսը գտնել, հստացվեց։ Հեշտ չէր։ Մեզ նույնիսկ դասախոսներից մեկը ասեց, բայց ձեր մոտ լրագրողականը շատ ավելի լավ է ստացվում, ինչի եք դուք սենց կպել ու ուզում եք կինո անեք։ Ու մենք մի պահ հուսահատվեցինք, որ փաստորեն ինչի մեզ մոտ չի ստացվում ֆիլմ անելը, բայց մենք այնքան էինք, այնքան մեծ էր ցանկությունը հենց ֆիլմ անելու, ու մենք վիզուալ արդեն պատկերացնում էինք, մնում էր միայն նկարել, որ մենք համոզված էինք, որ ֆիլմ կլինի ու լրագրողական ոճից կկարողանանք դուրս գալ։ Ու կարծում եմ երևի ստացվեց։ Դա առաջին մրցույթն էր, որին մասնակցում էինք, փաստորեն եթե առաջին ֆիլմն է։ Դե Կոկադոկը ուներ նաև pitching-ի, pitching կոչվածը, հա, երբ ներկայացնում ես քո ֆիլմը, այն ժամանակ մրցանակ չստացանք, փաստորեն մասնակցեցինք մրցույթի, մրցանակ չեղավ, այն ժամանակ դեռ ավարտված չէր ֆիլմը, միայն պրոյեկտի համար էր, սա երկրորդ մրցույթն էր։ Մրցանակ Կի մեջ մտնում է նաև, որքան հասկացա, միջազգային փառատոնի մասնակցության հայտը, որը ձեզ համար պատրաստել են, հա, Թումոն դեսպանությունը, չգիտեմ, ինչ փառատոն է, դա գիտեք, երբ է լինելու։ Դեռ չգիտենք, դեռ աշխատանքները տարվում են, բայց ֆիլմով չենք ներկայանալու փառատոնին, պարզապես մասնակից ենք լինելու։ Այսինքն Այսինքն ֆիլմը չի ներկայանալու փառատոնին, իբրև հյուր ենք լինելու։ Իրականում մենք այնքան ոգևորված ենք հենց ֆիլմի, ֆիլմը հավաքելու, ավարտին հասցնելու այդ պրոցեսով, որ չենք էլ հետաքրքրվել, ճիշտ ասած, թե ինչ համարցանակը ենթադրում, հա, իրենից։ Հա, մեր համար լրիվ զարմանալի է։ Մի բան էլ կար, որ մրցանակը նախատեսված էր մեկ անձի համար, քանի որ ֆիլմ մրցույթին դիմել էին միայն անհատ, հա, ռեժիսորն էր ներկայացել, բայց քանի որ մեր պրոյեկտը հենց սկզբանե սկսել էինք միասին ու շարունակել ավարտին հասցնենք միասին, մենք միասին էինք դիմել մրցույթին ու չենք էլ սպասում, որ մեզ կտան մրցանակը, ճիշտ ասած, որովհետև երկուսով էինք մտածում, էինք երկու հոգու համար չեն նախատեսել, ու դրա համար այդպես է։ Լավ, շարունակելու եք կինոն։ Հա, այս ամբողջ ընթացքում շատ են եղել թե հիասթափվելու պահեր եւ թե ուրախության պահեր, ոգևորության, երկուսը հավասար եղել է, ու ինչ որ պահեր լինում, երբ մենք մտածում ենք, որ վերջ, մենք ունենալու ենք մեր production-ը, մենք աշխատելու ենք, մենք ֆիլմ արտադրությամբ ենք զբաղվելու, լինում են հակառակ պահերը, հուսամ այս ընթացքում մենք կհասնենք նրան, որ կունենանք ի վերջո մեր ընկերությունը, որը զբաղվում է ֆիլմերով։ Ապագայի մասին չի խոսքը, բայց ամեն տեղ ցուցադրելու վավերագրական կինոն ցուցադրելու այնքան էլ շատ չեն հնարավորությունները։ Գուցե հիմա չեն շատ հնարավորությունները, բայց օրինակ երբ մենք Վրաստանում ենք, մենք տեսանք, որ մեր տարիքի շատ երիտասարդներ զբաղվում են վավերագրական կինոյով, ու այնքան էինք ուրախացել ու ոգևորվել, որ մեր չափեն այսքան մրցանակներ ունեն, կարողացել են ֆիլմեր արդեն ստեղծել, ունեն իրենց ընկերությունները, ցուցադրում են, բայց մի քանի տարի առաջ էլ Վրաստանում այնքան էլ հեշտ չէր նույն վավերագրական ֆիլմը ցուցադրելը եւ նկարելը, այսինքն հույս կա, որ մեզ մոտ էլ լավ առաջընթաց կլինի։ Նպատակ ունենք ուղղակի փառատոնների ներկայացնենք ավելի շատ, այսինքն տեղական շուկայի վրա այդպես հույս չունենք, հա, ինչ որտեղ ցուցադրելու կամ։
Շնորհակալ եմ աղջիկներ, որ եկաք այստեղ, ձեր ֆիլմին հաջողություն։ Շնորհակալ ենք։ Տեսություն։ Տեսություն։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում ենք Սոնա և Մարինե Քոչարյանների հետ, իմ կոլեգաների, լրագրողների, որոնք որոշել են զբաղվել կինոարտադրությամբ և արդեն առաջին հաջողությունն ունեն իբրև դոկումենտալիստներ։ Նաև նշեմ, որ հունիսի 28-ին Թումո Ստեղծարար Տեխնոլոգիաների կենտրոնում ցուցադրվելու են մրցույթին մասնակցած 14 ֆիլմերը, ժամը 12-ից 16:00, մուտքն ազատ է։ Շնորհակալություն, որ հետևում եք Civilnet-ին, տեսություն։